Արքորը որդում Սուրբ Հոգուն ամեն։ Հարգենք տարիս մեջ Ձեր Աստծուն, որ այսօր էլ իրավողորմությունով բոլորիս հավաքեց այս ծրահի մեջ, որպեսզի իր ներկայությունը վայելենք և փախանք մեր Ձեր Աստծուն, Ձեր Իսուս Քրիստոսին, որ իր մեծ սիրով մեզ բոլորիս հավաքում այստեղ և իր խոսքն ենք կարդում, երգերի մեջ փառաբանում ենք իր Սուրբ անունը, իր խոսքի միջոցով շտկում ենք մեր հարաբերությունները ամենասուրբ երրորդության հետ, այսպիսով մեր նպատակը այս է, որ այստեղ հավաքվում ենք, ուրիշ նպատակ պետք է չունենանք։ Եթե ուրիշ նպատակներ ունենք, կամաց-կամաց պետք է ձերբազատվենք և զուտ իմաստը լինի մեր այստեղ հոգիով միմյանց հետ Աստծուն պաշտել ու փառաբանել նրա Սուրբ անունը։ Այսօր Սուրբ եկեղեցին կարդում է Եսայի մարգարեության 63-րդ գլուխի, 62-րդ գլուխը, և ես կարդալուց 61-րդ գլուխի վերևից մի քանի համար կարդամ և 62-ին կանցնեմ, որպեսզի խոսքը ամբողջական լինի և կիսատ չլինի։ Ուրեմը կարդանք 61-րդ գլխի 9-րդ տնից և միջև 62-ի 11-ի Փառքորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Նրանց սերունդները պիտի ճանաչվեն հետամոստերի մեջ և նրանց զավակները ժողովրդի մեջ, բոլոր նրանց տեսնողները պիտի ընդունեն, թե նրանք տիրոջ օրհնված սերունդն են։ Մեծ ուրախությամբ պիտի ուրախանամ տիրոջմով, իմ անձը պիտի խնդա իմ Աստծով, որովհետև նա ինձ փրկության հանդարտներ հագցրեց, արդարության պատմությանով ծածկեց ինձ։ Ինչպես Փեսան, որ զուգվում է զարդանշաններով ու հարսը, որ զարդարվում է զարդերով, քանզի ինչպես երկիր իր կոկոնն է բերում և պարտեզը իր մեջ ցանվածը ծլեցնում, այդպես էլ բոլոր ազգերի առաջ Տեր Աստված արդարություն և փառաբանություն է ծլեցնել։ Սիոնի պատճառով չեմ լռելու և Երուսաղեմի պատճառով չեմ հանգստանալու, մինչև նրա արդարությունը լույսի պես չծագի և նրա փրկությունը ոցավար ճահի պես։ Եվ հեթանոսները պիտի տեսնեն քո արդարությունը և բոլոր թագավորությունները քո փառքը, և քեզ մի նոր անուն պիտի տրվի, որ տիրոջ բերանը պիտի անվանի։ Նաև փառքի պսակ պիտի լինես տիրոջ ձեռքին և արքայական թագ քո Աստծո ապում։ Այլևս քեզ չեն կոչի լքված և ոչ էլ քո երկիրը այլևս ավերակ կկոչվի, այլ դու պիտի կոչվես իմ հավանածը, իսկ քո երկիրը ամուսնացած, որովհետև Տերը քեզ հավանում է և քո երկիրը երկիրն ամուսնանալու է, որովհետև ինչպես երիտասարդն է ամուսնանում կույսի հետ, այդպես էլ պետք է քո որդիները քեզ հետ ամուսնանան, և ինչպես Փեսան է ուրախանում հարսով, այդպես քո Աստվածը պիտի ուրախանա քեզանով։ Քո պարիսպների վրա, ով Երուսաղեմ, դետեր են դրել, ամբողջ օրն ու ողջ գիշերը նրանք երբեք չպտի լռեն, դուք, ով տիրոջը հիշատակողներ, մի լռեք, նրան դադար մի տվեք, մինչև հաստատվի, մինչև Երուսաղեմի օրհնությունը դարձնի երկրի վրա։ Տերը երդվել է իր աչով և իր զորության բասկով, ճշմարիտ քոցորենը այլևս ճշտամիները որպես կերակուր չեն տալու և օտարների որդիները չպիտի խմեն քոնոր գինին, որի համար դու աշխատեցիր, այլ հնձվողները պիտի ուտեն այն, ու տիրոջը փառաբանեն, և հավաքողները պիտի խմեն իմ սուրբ սրահներում։ Անցեք դարպասներից, պատրաստեցեք ժողովրդի ճանապարը, ուղեցեք լաղնուղին, քարերը միջից հեռացրեք, դրոշ բարձացրեք ժողովրդի համար։ Իրապես Տերն ազատագրեց, Տերն ազդարարեց մինչև աշխարհի ծայրերը, ասացեք Սիոնի աղջկան, ահա քո փրկիչը գալիս է, ահա նրա հատուցումը նրա հետ է և նրա գործը նրա առայժ։ Չգիտեմ ուշադիր լսեցիք, թե ոչ այս խոսքը, եթե ուշադիր լսեցիք, տեսանք, որ երկու հստակ ընդգծված բան կար այս հատվածի մեջ, մեկը Հարսուփեսայի այսպես օրինակներ, երկրորդը հողի և սերմի այսպես պտուղի օրինակը։ Հերթով գնանք և տեսնենք ինչ ասում այսօր մեզ Տերը։
Մեծ ուրախությունով պիտի ուրախանամ տիրոջմով, իմ անձը պիտի խնդա իմ Աստծով, որովհետև նա ինձ փրկության հանդերձներ հագցրեց, արդարության պատմությունով պատմուճանով ծածկեց ինձ, ինչպես փեսան, որ զարդարվում է զարդանշաններով, ու հարցը, որ զարդարվում է իր զարդերով. Մեծ ուրախությունով պիտի ուրախանամ տիրոջմով, ասում է Եսայի մարգարեն։ Եվ այսօր ես գիտեմ, որ մեր մեջ շատերը դարդեր ունեն, ցավեր ունեն, նեղություններ ունեն և չեն կարողանում ուրախանալ, չեն կարողանում մեծ ուրախությունով ուրախանալ։ Ինչ է այսպես, սիրելի քույրերս և եղբայրներս, ինչ են մենք տխուր այսօր, ինչ են մեր դեմքին նայում վախենում անհավատները, ինչի են նայում մեզ և չեն ասում, սենց նման ենք ուզում ունենք, մենք ենք ուզում ուրախ լինենք, մենք ենք ուզում հանգիստ լինենք, խաղաղ լինենք։ Դրա նրանից է, որ մենք ես աշխարհի հոգսը վերցրել ենք մեր վրա, ուզում ենք տանենք և չենք կարողանում տանել, որովհետև չենք կարողանալ։ Իսկ դառնություն, ցավ, տառապանք, այսպես հոգսեր և այլն, այսպեսի բաներ Աստծո մեջ չկա, Աստված երբեք չի դառնանում, Աստված երբեք այսպես չի տխրում, ամեն էս ուրախություն, ամեն ցնծություն, ամեն մաքրություն, ամեն սրբություն Աստծո մեջ է, Աստծո հոգու մեջ է։ Եվ եթե մենք մտնենք Աստծո ներկայության մեջ, եթե մենք մտնենք Աստծո հոգին մեր մեջ, այսպես նրա բնակ լինի, մենք բոլորս այս Աստծված Աստվածային ուրախությունը կընդունենք մեր մեջ, մեր դառնությունները, մեր ցավերը, մեր այս ամեն տեսակի դժբախտությունները, որ մեր սրտի մեջ են, կամած կամած ուրեմն Տեր Աստվածը կմաքրի, և մենք և մեր ներսը կմաքրվի, և մեր ներսի մաքրության հետ համապատասխան մեր դուրսն էլ կփոխվի, և Աստված կփոխի մեր ներսը, և կփոխի մեր շրջապատը, մեր դուրսը, և մարդիկ, որ մեզ տեսնեն, կճանաչեն, որ սրանք Տիրոջ օրհնված ծերուններն են։ Տեսեք, նրանց ծերունները պիտի ճանաչվեն հեթանոսների մեջ, չէ՞։ Եվ նրանց զավակները, ժողովրդի բոլոր նրանց տեսնողները պիտի ընդունեն, թե սրանք Տիրոջ օրհնված ծերունդ են, ասում է Եսայի մարգարեն։ Ես է որսի կարդացի, ասում, լավ, հիմա ինձ որ տեսնում են, ինչ են մտածում, դե հա ասենք Մարաշում գիտեմ, որ ես հավատացել եմ, բայց ասենք դրսում փողոցում, որ ինձ տենան, կասեն եսի Տիրոջ օրհնված ծերունդ, նա, ես չգիտեմ ինչ կասեմ, բայց երանի թե Աստված կպնի իմ սրտին և կպնի քո սրտին այսօր, որ մենք մտածենք, որ ինչ են նայում, մարդիկ մեզ նայում են, ինչ են տեսնում մեր վրա։ Մի գիրք էի կարդում, մուսուլմանական ինչ-որ երկրում, այսպես ավետարանության մասին, բան, երկու մուսուլման վկայում էին, գնում են, նստում են մի այսպես պատի վրա, որտեղ քրիստոնեական եկեղեցին է, և նայում են այդ եկեղեցուց դուս եկածներին, ասում են մի քիչ ձեռ առնենք, քարմար գցենք վրեքը, բան, ոչմ, սենց ինչ-որ խուլիգանություն են ուզում անեն, և ես մարդիկ, որ դուս են գալիս այդ եկեղեցուց, դարձ են գալիս այս երկու մուսուլմաններ, գիտեք ինչի, ասում են, իրանց դեմքի վրա մի բան կար, որ նայեցինք և տեսանք, որ պավինակ բան է, ինչ-որ աստվածային բան կար իրանց դեմքերի վրա։ Աստված այսպես խոսել այս անհավատ մուսուլմանների հետ։ Եվ սրբերից մեկը ասում է, մարդիկ երբեք դարձի չեն գա, եթե չտեսնեն մեկին, դարձ եկած մեկին, որից ես Տիրոջ խաղաղությունը, Տիրոջ լույսն աճառակում, Տիրոջ ծերն աճառակում, մարդը երբեք դարձի չի գա, եթե այս բանը չտեսնի։ Դրա համար մենք շատ կարևորում ենք այս բանը, որպեսզի Աստված այնպես մեզ մաքրի, այնպես մերս փրկությունով ուրախանանք, այնպես զորանանք, որ մարդիկ մեզ տեսնեն և ասեն սրանք Աստծո ժողովուրդն են, սրանք Տիրոջ օրհնած ծերունն են։ Եվ ասում եմ, մեծ ուրախությունով պիտի ուրախանամ Տիրոջով։ Այս ուրախությունն է, որ Աստծով է լինում և ոչ մի նեղություն, ոչ մի աշխարհային հոգս, ոչ մի բան չի կարա քեզանից տանի, եթե այս ուրախությունը քո Աստծով է, որտեղ դու գիտես, որ ինչ կան էլ, որ աշխարհը տանի, ինչ կան էլ, որ աշխարհը ուզենա քեզ կլանի, չի կարա, որտեղ քո մեջինը ավելի հզորակ հստե աշխարհի մեջինը, և քո մեջինը, և Աստծո խոստումը, Աստծո արդարությունը, Աստծո տված փրկությունը հավիտենական է, իսկ ես ամեն ինչը ժամանակավոր ու անցողիկ է։ Եթե մենք ես մեր մտքից այս բանը գցենք մեր սրտի մեջ, և այսինքն սկսենք մեր այսպես ապրել, մեր կյանքը կփոխվի, և մենք կտեսնենք, որ հոգսերը չեն հեռացել, բայց մենք ենք ուրախացել։
Եվ հոգսերը կտենան, որ մենք ուրախ ենք, եւ ինչքան ուզում են նեղություն տան, մենք ավելի ենք ուրախանում, կթողեն ու մեզանից կփախնեն։ Այսպես է հոգևոր աշխարհի օրենքը, եւ այսպես է աշխատում Աստծո Սուրբ Եկեղեցին իր հիմնադրված օրենքից։ Եվ եթե ասեմ, ինչպես փեսա հարցին, քանզի ինչպես երկիրն ու տեսեք, սկզբից խոսում եմ փեսայի մասին, փեսան զարդարվում է, հարցը զարդարվում է, քանզի ինչպես երկիրը իր կոկոնն է բերում եւ պարտեզի մեջ ցանվածը ծնեսնում, այնպես էլ բոլոր ազգերի առաջ Տեր Աստված արդարությունն ու փառաբանությունը ծնեսնելու։ Տեսեք, երկու այսպես օրինակ, երկու պատկեր է տալիս Տեր Աստվածը՝ հարցի եւ փեսայի, եւ երկրի եւ իր ծնեցրած բարիքի։ Եվ շարունակում է ասելով, որ այլևս քեզ չեմ կոչի, չեմ կոչի լքված, ոչ էլ քո երկիրը այլևս ավերակ կոչվի, այլ դու պիտի կոչվես իմ հավանածը, իսկ քո երկիրը ամուսնացած։ Տեսեք, էլի երկրի մասին է խոսում, բայց ամուսնության էս պատկերն է բերում, որովհետև Տերը քեզ հավանում է, քո երկիրը ամուսնանալու է, որովհետև ինչպես երիտասարդն է ամուսնանում կույսի հետ, այդպես էլ պետք է քո որդիները քեզ հետ ամուսնանան, եւ ինչպես փեսան է ուրախանում հարցով, այնպես քո Աստվածը պիտի ուրախանա քեզանով։ Վստահ եղեք, որ հրեաները կարդալով այս հատվածը չեն պատկերացնում ինչ-որ սեռական հարաբերություններ, առավել ևս մարմնական այսպիսի բաներ։ Նրանք հասկանում էին սա հոգևոր իմաստով։ Եվ մենք, որ այսօր քրիստոնյա ենք եւ աղետարանի լույս ունենք, եւ աղետարանի լույսով ենք սկսում քննել, եկեք մտածենք, ի՞նչ են դրա նշանակում։ Ինչպես փեսան հարցի հետ, ինչպես երկիրը իր պտուղը պիտի տա, եւ այս երկուսը ո՞նց են իրար հետ համագործակցում, կամ իրար հետ ինչպես այս երկու պատկերները բանանում։ Եվ վերջո այս պատկերներով Աստված ի՞նչ է ուզում մեզի ասի։ Ավերակ երկիր, անպտուղ երկիր, չոլ, հա՞, այսպես չի։ Այսպես է, եթե ի՞նչ է երկիրը, կամ ի՞նչ է հողը։ Այդ հողը մենք ենք, Ադամը, որը հող է նշանակում, չէ՞։ Հող, Ադամ բառը հող բառից է, որ այսպես կարելի ավելի ճիշտ թարգմանել որպես հողացին, այսպես ասած, կամ հողեղեն, այսպես էլ ասում են, չէ՞։ Այդ հողը մենք ենք, որի մեջ սերմա ընգնում, ի՞նչ սերմա ընգնում, Աստծո խոսքն է։ Եվ մենք պետք է պտուղ տանք, կամ պետք է պտուղ չտանք, այսպես չի։ Էսի մեկ պատկեր։ Երկրորդ պատկերը, հարցու փեսան, ով է հարցը, ով է փեսան։ Մենք որպես քրիստոնյաներ շատ լավ գիտենք, չէ՞, հարցը ով է, եկեղեցին, ով է փեսան, Հիսուս Քրիստոսը։ Այս երկու պատկերները, այսինքն, շատ նման են իրար, եւ ամուսնանալուց չա լինում մարմնական ամուսնության ժամանակ, կամ մարդը իր սերմը հանձնում է կնոջը, կինը պտուղ է բերում, չէ՞, այսպես չի, ամուսնությունը սենց չի։ Մենք սեռական եւ մարմնական այս օրինակը վերցնելով հոգեոր մտածենք, Աստված իր սերմը, որ իր որդին է Հիսուս Քրիստոսն է, չէ՞, տալիս է մեզ, եւ մենք պետք է պտուղ բերենք։ Եթե հողը մշակվի, վերամշակվի, չէ՞, պտուղ կբերի, եթե հողը չոր մնա, այդ սերմը կընկնի, եւ ինչպես են առակի մեջ, ասում անգավ քարքարով դեղ չորտեղ չաճեց, չէ՞։ Տեսնում եք, ուրեմն շատ կարևոր է այս բանը, եւ Աստված ի՞նչ է փնտրում մեզանից, սիրելիներ։ Աստված մեզանից պտուղ է փնտրում։ Երկու ծայրահեղ բան ասեմ, որ հասկանալի լինի։ Միշտ ծայրահեղ բաներ, որ ասում ենք, կարողանում ենք պատկերացնել այսպես միջինը։ Պատկերացրեք մի հատ հանճարեղ մի մարդ, որ անգիր գիտի Աստվածաշունչը, անգիր գիտի ամբողջ, ուրեմն, հայրերի գրականությունը, շատ ընտիր գիտի, ուրեմն, եկեղեցու վարդապետությունը եւ դավանությունը, հասկանում է մանրամասներով մկրտության ժամանակ ո՞նց է սպանը լինում, այն բանի ժամանակ ո՞նց է, ամեն ինչ գիտի, ամեն բան գիտի, բայց ապրում է մի պորնիկ կյանք, ապրում է մի հանցագործ կյանք, մի խուլիգան կյանք եւ այլն, այսպես մի ծայրահեղություն եմ ասում։ Եվ երկրորդ ծայրահեղությունը, պատկերացրեք մի հասարակ մարդ, կին կամ տղամարդ, որը շատ վատ գիտի Աստծո խոսքը, այսինքն այսպես շատ քիչ բան գիտի, խոնարհ կյանք ապրում, անկիրթ, այսպես եւ այլն, բայց ինքը մի քանի բան գիտի ու մեծ հավատ ունի, հավատում է, որ Աստված իրան փրկում է Հիսուս Քրիստոսի միջոցով,
հավատումա որ ինքը մկրտվի, պիտի փրկվի, որտեղ Աստծո խոստացել, հավատումա որ սուրբ կյանք պետք է ապրի, որպեսզի երկինք ապրի, եւ պիտի սուրբ կյանք ապրում, իր հավատած ապրում, այս երկուսից Աստծո ու հավանում, ինչ չէ՞ կարծում։ Հիշ մեղքը, որ մեղքի գործը։ Ինչի՞ համար։ Բայց այն մարդը ինքը բան գիտեր, սա վարդապետությունը գիտեր, դավանությունը շատ լավ գիտեր։ Աստված կյանքին է նայում։ Չէ՞։ Այդ մարդը այդ ամեն ինչը գիտեր, բայց կեղտոտ կյանք էր ապրում։ Իսկ այս մարդը քիչ բան գիտեր, բայց սուրբ կյանք էր ծգտում։ Ծգտում էր սուրբ լինի, որպեսզի մտնի երկինք։ Ահա Աստված սրանա հավանում։ Այս երկու ծայրահեղությունները ասացի, ասես բան համարյա չի լինում, իհարկե միշտ ինչ որ խառը բան է լինում, բայց ես այս երկու ծայրահեղությունը ձեզ ասացի, որպեսզի մենք տեսնենք, թե ինչի պիտի ծգտենք։ Ծգտենք շատ բան իմանանք, թե սուրբ կյանք ապրենք, հա, այսինքն ինչ մեր ծգտել մեր այդ ուղությունը, մեր սլաքը որ պիտի լինի մեր կյանքի։ Սա է շատ կարևոր, որովհետև այդ սերմը, որ Աստծո խոստն այսքան ընկնի մեր մտքի մեջ, եթե մեր սիրտը մեր հոգին անպատրաստ է կամ չի ուզում ընդունի, չի պտուղ չի տալու։ Իս սրբությունն է այդ պտուղը, հեսա կարդանք պտուղը, որ բոլորը շատ լավ գիտենք։ Մի բան էլ հիշենք ավետարանից, հիշում եք, որ Հիսուսը գնում էր Երուսաղեմ, բան տեսավ, թզենի տեսավ, մոտեցավ այդ թզենուն, լավ, այդպես տերևներով ծառեր, չէ՞, ընտիր, մանեկավ, երբ պտուղը չգտավ, եւ անից էս, չէ՞, այս թզենին նման էր Իսրայելին այդ օրերին, ամեն ինչ շատ լավ գիտեին, ամեն ինչ լավ մեկնում էին, այդ տերևները կար էլի, բայց պտուղը չկար, ծառի իմաստը, թզենու իմաստը տերևները չէ, չէ՞, թզենու իմաստը պտուղն է, եթե պտուղը չկար, ծառը դառնում է անիմաստ, եւ եթե տերևներ ուներ, ամեն ինչ ուներ, բայց պտուղ չուներ, Աստված ասում է, այս ինձի պետք չի, անիծում է սրան, այդ տերևները, այդ շքեղ զարդարանքը նման է մեր փառասիրություններին, մեր հպարտություններին, մեր գիտություններին, այս ամեն ինչը, որ մենք ունենք եւ ցույց ենք տալիս, մարդիկ նայում են մեզ, ասում են, այս ինչ խելոք տղա է, կամ ասում են, ինչ շատ բան գիտի, կամ ասում են, այս ինչ սուրբ է, չէ՞, բայց Աստված այդպես չի նայում, Աստված գալիս է եւ պտուղա փնտրում, չէ՞, եւ պտուղ եթե չի գտնում, ասում է, դու անիմաստ մարդ ես, այդ ծառի նման պիտի չորանաս եւ ինքը չորանա։ Եվ հիշենք մեկ ուրիշ բան, որ այգեպանը ծառը տնկում է, սպասում է մի քանի տարի, 3 տարի ավել, տեսնում է պտուղ չկա, տերը գալիս ասում է, այս ծառը կդրի, մի կողմ գցի, չէ՞, ասում է, չէ, ոչինչ, այս տարի էլ բան կանեմ, կփորփրեմ, թրիկ կդնեմ եւ այլն, մինչեւ որ պտուղ տա։ Եվ տեսնում է, որ եթե պտուղ չլինի, ասում է, այն ժամանակ այո, կկտրենք, մի կողմ կգցենք, եւ Աստված, եթե մեր մեջ այսպես ծառեր կան, այսպես մարդիկ կան, որոնք պտուղ դեռևս չունեն, Աստված միգուցե ինչ որ մի շանս էլ է տալիս մեզ այսօր, այսօր միգուցե լսում ես դու այս խոսքը, եւ Աստված եւ բարեխոսություն անող Հիսուս Քրիստոսը բարեխոսում, ասում է, համբերի, մի քիչ էլ սրան պահենք, մի քիչ էլ այսպես փորփրենք կողքերը, մի քիչ թրիկ տանք, թրիկը ի՞նչ է, թրիկը դες տհաճ բան է, չէ՞, մեկ-մեկ Աստված մեզ տհաճ բաների մեջով անցկացնում, որ պտուղ տանք, նեղություններ է տալիս, այսպես տարբեր բաներ է տալիս, որ մենք պտուղ տանք, ամեն ինչ անում Աստված, որ մենք պտուղ տանք, որովհետև Աստված պտուղ է փնտրում։ Հիմա, ինչպես, ուրեմն երկիրը, լավ երկիր է լինում, սերմը ընկնում է այդ երկրի մեջ եւ պտուղ է տալիս, հա, ինչպես կինը ընդունում է իր ամուսնուց սերմը եւ պտուղ է տալիս, դրա համար էր Իսրայելում պտուղ չտվող կանայք շատ անարգված էին, երեխա չունեցող, որտեղ կնոջ դերը դա էր, չէ՞, եւ կինը, որ երեխա չէր բերում, անարգում էին իրանք, դրա համար այս օրինակները բերում է Եսայի մարգարեն, որպեսզի իրանց հասկացողությունով, իրանց մտածելակերպով ասի, որ չամուսնացած, լքված, այսպես է Երուսաղեմ այսօր, բայց Աստված ասում է, դու այսպես չես լինելու, ես կգամ եւ ես կամուսնանամ քո հետ, եւ ահա ինչպես հողը չոր է, պտուղ չի տալիս, Աստված ասում է, ես կմշակեմ եւ պտուղ կբերես, Աստված պիտի ներգործի մեր հետ, եւ մենք պիտի պատրաստենք մեզ, որպեսզի Աստված ներգործի մեր հետ, եւ մենք պիտի թույլ տանք, որպեսզի մեր հոգին պտկաբերի, եւ հոգու պտուղը սա է,
սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկարություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա, եւ նրանք ովքեր Քրիստոսին են, մարմնավորը խաչ արեցին կրքերով եւ ցանկություններով մեկտեղ, եթե հոգով ենք ապրում, եկեք նույնպես եւ հոգով քայլենք, եկեք սնոտի փառքի չձգտենք միմյանց գրգռելով, միմյանց նախանձելով։ Հոգու պտուղը սա է, սեր, ուրախություն, խաղաղություն, լավ, այսպես մեկ-մեկ շատ կարճ, քանի որ ժամանակ չունենք, եկեք նայենք։ Մենք որ գայստեղ հավաքվում նստում ենք, ինչ ենք զգում։ Այստեղ գիտեմ, որ երևի մարդիկ կան, որոնք քրիստոնյա չեն, բայց հիմա հարցս տալիսեմ այն մարդկանց, ովքեր իրանք իրանց քրիստոնյա են համարում։ Դու ուրախությամբ ես գալիս այստեղ, թե զզվանքով, թե պետք է եկել ես, թե որ ասենք Լևոնը տենա եկել ես, թե չէ։ Չէ, լուրջ, չէ, մի պատասխանեք ինձ, ես հարցը տալիսեմ, որ դու քեզ հարցը տաս։ Եվ որ գալի նստում ես այդ ինչ ես զգում, այդ կողքինը ասում ես, այ հաղկելի ես եկավ։ Թե մտածում ես, ի՞նչ լավ ես եկավ, կլսի Աստծո խոսքը, միասին կպաշտենք Աստծուն։ Ի՞նչ է քո սրտի մեջ։ Խնդրություն։ Սերա, խնդրություննա, ուրախություննա, թե հակառակ բաներա։ Ինչ ես զգում դու, երբ որ գալի մտնում ես այդտեղ։ Շատ կարևոր է սա, որպեսզի դու իմանաս, ի՞նչ պատուգ դու ունես։ Ի՞նչ ա սերը։ Ով որ երեխա ունի կամ ծնող ունի, գիտի սերն ինչա, չէ՞։ Մենք ո՞նց ենք սիրում մեր երեխեքին, կամ մեր ծնողները ո՞նց են սիրում մեզ, կամ մենք մեր ծնողներին, կամ իմ ընկերոջը, կամ իմ քրոջը եւ այլն, ո՞նց եմ ես սիրում։ Մենք գիտենք սերն ինչա, չէ՞։ Բայց այստեղ հոգևոր սիրո մասին է խոսքը։ Այլի ես մարմնական իմաստով, մարմնական ես պատկերը ցույց է տալիս Աստված, որպեսզի բացատրի հոգևոր սերը։ Աստված մեզ ո՞նց սիրեց։ Ամեն ինչ տվեց նույնիսկ իր որդուն, չէ՞։ Ինչ ենք մենք տալիս, ինչ ենք մենք պատրաստ տալ։ Այս աշխարհիկ սերը շատ էգոիստական է։ Եվ այս ամեն ինչի մեջ, որ ասեցի, այս մարմնականի մեջ միշտ ինչ-որ օգուտ կա, շահ կա։ Այս սիրոց լուր շահ է ակնկալում։ Բայց Աստված ոչ մի օգուտ չուներ։ Աստված տալիս էր ամեն ինչ, որպեսզի պտուղ տա։ Եվ այդ պտուղը էլի մեր համար է։ Հիմա մենք այստեղ նստած, դու նստած ես այստեղ, մտածում ես քո կողքինի մասին, կամ զգում ես արդյոք այդ հոգևոր մթնոլորտը, կամ քո դու մթնոլորտ ստեղծում ես քո կողքը, արդյոք այդ սերը դու զգում ես, արդյոք դու սիրով ես գալիս այստեղ, արդյոք դու ուրախ ես, ահա երկրորդ բանը, ուրախություն։ Եսայի մարգարեն էլ չէ ասում, ուրախություն պիտի ունենաք, ուրախ պիտի ուրախանաք, արդյոք մենք ուրախ ենք։ Հա, ժողովուրդ, չգիտեմ, նայում եմ դեմքներին, մի քանիսը ուրախ են, բայց հիմնականում շատ դժգոհ դեմքեր են, միգուցե քարոզը դուրներ չի գալիս, չգիտեմ, միգուցե, բայց դուք մտածեք, արդյոք ես ուրախ եմ, արդյոք Սուրբ Հոգու այդ պտուղը, որ ուրախությունն իմ սրտի մեջ կա, թե մարդիկ ինձ տեսնում են, զզվում են, թե մի անգամ հետներս խոսում են, ասում են, լավ, սրան տենանք եւ լաշներս թեքենք, իբր թե չենք տեսել, չբարելու։ Ինչ են զգում քեզ տեսնելուց, ինչպես են մոտենում քեզ։ Քեզ թվում է այսի կարևոր բաներ չի, բայց հենց էս է կարևորը։ Կարևոր չի դու ես հատվածը անգիր գիտես, թե չէ, հերթականությունը, կարևորը դու սա ապրում ես, թե չէ, որովհետև առաջի եկեղեցին հենց էս էր ապրում, մարդիկ ինչ էին ամեն ինչ թողում, իրանց ունեցվածքը ծախում, բան գալի միանում այդ եկեղեցուն, ինչի, ինչ էին տալի իրանց, տներ էին տալի, մերսեդեսներ էին տալի, ինչ էին տալի, սեր էին տալի, խնդրություն էին տալի, չէ, դա շեր, Սուրբ Հոգու պտուղներն էին տեսնում։ Ինչ ենք մենք այսօր, մի զարմացեք ուրեմն, որ այսօր մարդիկ ուրեմն չեն կարողանում գալ մեզ միանալ, կամ էլ մեկ երկու միանում են, թողում փախտում են, ուրեմն մենք ենք մեղավոր, ուրեմն չենք կարողացել ավետարանը ապրել։ Հեզություն, խոնարհություն, հեզություն, սա ամենամեծ պտուղներից մեկն է, որ բայց առաջ անցա, ներողություն, սեր, ուրախություն, խաղաղություն, համբերություն, համբերատարություն։ Մենք խաղաղություն ունենք Աստծո հետ, խաղաղ է մեր սիրտը, թե Սատանան կարողանում է ամեն տեսակի սուտի բաներից կամ լուրջ բաներով մեզի խառնել իրար, մեր ուրախությունը մենք կորցնում ենք, ինչու՞ն է, ունենք էսի, թե չունենք, չգիտեմ, մի գուցե ունենք, մի գուցե չունենք, բայց ամեն մեկս մեզի հարստանք, ինչով կարա իմ խաղաղությունը բան ունի, կորի, կամ արդյոք ես ունեմ այդ, մեզ թվում է, թե մենք խաղաղություն ունենք, գիտեք, բայց որ խաղաղությունը կորում է, այն ժամանակ հասկանում ենք, որ չունենք, դա այսպես աշխարհիկ հանգստություն է, ոչ թե Աստծո տված խաղաղությունը։
համբերատարություն։ Համբերում ենք մենք իրար, կարողանում ենք համբերել մեր դիմացինի սխալները, թե ոչ։ Սրանք հարցեր են, եւ այսօր այս հարցերը ես տալիս եմ, որպեսզի ամեն մեկը ստացնի։ Սա Գաղատացիների 5-րդ գլուխն է, կարող եք գնալ տանը մի հատ կարդալ եւ քննել Աստծո խոսքի լույսի ներքո։ Քաղցրություն։ Ինչ է քաղցրություն։ Ապա ճաշակեցեք եւ տեսեք, որովհետեւ Աստված քաղցր է, չէ՞։ Հաճելի, այսինքն մենք այս քաղցրությունը ունենք, որտեղից ունենանք, դի Սուրբ Հոգու պատուգ որպես ունենանք, չէ՞։ Այս քաղցրությունը, այսինքն եթե մենք Աստծուն, Աստված մեր մեջ լինի, մենք Աստծուն ճաշակենք, Աստծո քաղցրությունը, Աստծո այս հաճելի լինելը մենք էլ կարող ենք մյուս տերին տալ։ Այսպես է, թե՞ չէ։ Ես դա չեմ հասկանում։ Սուրբ Հոգու պատուգ նշանակում է Աստված մեր մեջ պատուգ է տալիս։ Մենք Ադամն ենք, չէ՞։ Հողն ենք։ Եվ այս հողի մեջ ինչ արեց, ո՞նց արեց Աստված, ո՞նց մարդը ստեղծեց։ Հողը վերցրեց, մարմինը պատրաստեց, հետո հոգին փչեց, չէ՞, շունչը փչեց մեջ, չէ՞, եւ մարդը կենթանացավ, կենթանի դարձավ։ Կենթանի, այսինքն ողջ, այսինքն ժիվոյ, չգիտեմ, հայերեն ուրիշ ինչ բառ է։ Հիմա մենք որպես Ադամ, որպես մարդ, Ադամը եւ Սեռի հետ կապ չունի։ Ադամը եւ կիննա Ադամ եւ տղամարդը, այսինքն մարդ, մարդ հողեղեն մարդ, մենք ինչ պատուգ, ո՞նց պետք է պատուգ բերենք։ Աստված պետք է իր հոգին փչի մեր մեջ, չէ՞, եւ մենք կենթանանանք, այսինքն կենթանի դառնանք, ողջ դառնանք, այսպես ժիվոյ դառնանք, եւ մենք քաղցրություն մեր մեջ չի կարա լինի։ Քաղցրություն կարա լինի, երբ որ պատուգը հասնի, չէ՞, տանձը, խնձորը երբ են քաղցրանում։ Խաղ ժամանակ բանա, չէ՞, ուտում ես ատանների թափումը, չէ՞, խաղողը, որտեղ խակա, բայց որ հասնում է այդ նույն խաղողը, նույն տանձը, նույն խնձորը շատ քաղցրանում է։ Այսինքն մենք պիտի թույլ տանք, որ Սուրբ Հոգին մեր մեջ հոսի եւ մենք հասնենք, մեր պատուգը հասնի, որպեսզի չզզվացնենք, որպեսզի մարդիկ մեր հետ խոսալուց, մեր հետ շփվելուց, մեր հետ հարաբերվելուց չզզվեն, չփախնեն, ոնց որ դու խաղ խնձորը կծում ես եւ զզվում ես, կամ չես կարողան։ Ահա սա է ուզում Աստված, որ մենք խաղցր լինենք իրար հանդե։ Կործրեցի տեղը։ Խաղցրություն, բարություն։ Սա է շատ կարևոր հատկությունը եւ շատ կարևոր պատուգ է, որ հաճախ մեր հավատացյալներից մեջ կորում է։ Ժամանակ առ ժամանակ կործնում ենք այս բարությունը։ Ես նկատել եմ իմ մեջ, նկատել եմ նաեւ իմ քույրերի, եղբայրների մեջ, որ շատ հաճախ մենք արդարության հետևից գնալով բարությունը կորցնում ենք, մենք ավելի դաժան ենք դառնում մարդկանց հանդեպ, մեր քույրերի, եղբայրների հանդեպ։ Մենք ուզում ենք ճիշտը հաղթի, բայց իրանք կործանում են։ Մինչդեռ Աստծո արդարությունը, Աստծո ճշմարտությունը այսպես չի։ Աստված բարի Աստված է, եւ երբ որ Սոդոմը եւ Գոմորը պիտի Աստված կործաներ եւ իր արդարությունը պիտի թափեր այդ քաղաքի վրա, Աբրահամը ասում էր, ի՞նչ կլինի, գոնե 10 օկամար խղճա, գոնե 20 օկամար խղճա։ Բարի էր ինքը, որտեղ Աստծո հետ հարաբերվում էր, Աստծո այս հոգու պատուգն էր իր մեջ, եւ Տեր Աստված ասում էր, այո, տենց էլ կանեմ, տենց էլ կանեմ, բայց չգտնվեց, ցավոք սրտի չգտնվեց։ Միթե մեր եկեղեցու մեջ, միթե մեր ազգի մեջ, միթե մեր այս համայնքի մեջ 10 հոգի, 20 հոգի, այսպես մարդ չի գտնվի, որի պատճառով Աստված մեզ խնայի։ Միգուցե եւ չի գտնվի, մենք չգիտենք, բայց մենք այստեղ 10 հոգուց ավել մարդ ենք, չէ՞։ Ինչ կլինի, եկեք մենք բոլորս, ամեն մեկս ավելի շուտ սկսենք մտածել մեր մասին, որպեսզի մենք բարիանանք, որպեսզի քաղցրանանք, որպեսզի սեր հորդա մեզանից։ Միգուցե Աստված նայի մեր խաթեր, մեր կողքիններ, ողորմի, ոնց որ Պողոս Առաքյալը նավարկում էր եւ մեծ ալեկոծություն էր եղել, պիտի այն աստիճաններ հույսները կտրվե, ամեն ինչ թափել էին դուս, ուտելիք, բան եւ այլն, եւ սպասում էին, թե երբ տիալիկը գա, խփի իրանք մեռնեն։ Պողոս Առաքյալը ասեց այն Աստվածը, որին ես ծառայում, ինձ հայտնվեց եւ ասեց արխային, բան չլինելու, քո խաթեր, Պողոս ջան, սրանց եմ փրկելու, հիշում եք, չէ՞։ Եվ այսպես էլ եղավ, Պողոսի խաթեր բոլորը փրկվեցին։ Միգուցե դու լինես այդ մարդը, որի խաթերը ազգը փրկվի, կամ քո ընտանիքը փրկվի, ես չգիտեմ, կլինես արդյոք, թե չէ, բայց Աստված ուզում է, որ լինես։ Եկ Աստծուն ոչ չասենք։ Հավատարմություն։
Մարդիկ ծնվում են միտեղ, հոգևոր ծնունդ են ստանում, հետո փողերի պատճառով, տարբեր տեսակի ուրիշ, այսպես մարմնական բաների պատճառով թողում են, գնում են իրենց այդ համայնքը հոգևոր ծնողներին։ Եվ մենք այսօր մեր մեջ էլ ունենք այսպեսի մարդիկ, որ այստեղ եղբայրակության մեջ ծնվել են, դարձել եկել, իմացել են ավետարանն ինչ է, իմացել են Աստված ով է, ճանաչել են ճշմարտությունը, բայց ինչ-որ դիրքերի պատճառով, փողերի պատճառով, անվան պատճառով, ես ինչի պատճառով թողել եւ գնացել են։ Եվ ես մտածում եմ մեր մեջ էլ կլինեն այնտեղ մարդիկ, որ կարողա թողեն ու գնան։ Բայց ես հիմա այսօր հորդորում եմ Աստծո անունից, որ մեր իմացեք, որ հավատարմությունը սա Սուրբ Հոգու պտուղ է, եւ եթե դու չունես այս հավատարմությունը, ուրեմն Սուրբ Հոգին պտուղ չի տեսնում քո վրա։ Հեզություն։ Հայրերը ասում են, եթե մարդիկ կլինեն, մարդկանց կտեսնեք, որոնք գիտեն ամբողջ գիտությունը, հրաշքներ են գործում, սահեր են տեղափոխում իրենց հավատով, այսինքն այդ որընթացների թխում էլ Պողոս առաքյալես բանն ասում, եթե նույնիսկ մեռնային հարություն են տալի, բայց խոնար չեն հպարտեն, այտենց մարդկանցից փախեք։ Եվ Դատաստանի օրը մենք գիտենք, գալու են մարդիկ եւ Հիսուսին ասեն, Տեր Հիսուս, մենք քո անունով դևեր հանինք, բժշկություն արինք, չէ, այս արինք են արինք, բան, Հիսուս մեզ ձեզ չեմ ճանաչում, լկտիացած, այսպես իրանք իրանց այս արասների վրա, այսպես հույսները դրած մարդիկ են, մինչդեռ Աստված խոնարհությունն է փնտրում։ Եվ եթե ծառերը տեսնեք, երբ որ պտուղ են տալիս, խոնարհվում են, չէ՞։ Մեր հարևանը Սերգեյ Ֆիլի ծառուն էր, ասես կռացի համարյա կպել էր բանին, իրանց բարեկամն եկավ, փետով խփեց այդ թափ տվեց ցախ Սերգեյ Ֆիլը, մեկ էլ այդ թափ տարը տեսա, ես էլ տունն էի, մեկ էլ վերադարձա, տեսնեմ այս ծառը ասես տնգվել ուղիղ կանգնել է, որտեղ արդեն բաները թափել էր ցախ այդ Սերգեյ Ֆիլները, պտուղը չկար, արդեն ծառը ասես ուղիղ ծցվել կանգնել էր, էլի այն չէ։ Եվ խաղող ամեն ինչը, որ կտրում ենք, ինքը ուղղվում է, չէ՞, այսպես է։ Այսինքն, եթե մարդը խոնար չի, ոչ մի պատուգը չունի, ինչ ուզում է խոսը։ Խոնարությունը շատ կարևոր բան է, եւ հենց խոնարությունն է ցույց տալի մարդը ունի պատուգ թե չէ։ Բայց այս խոնարությունը սրտի խոնարություն պիտի լինի, առաջերտին մենք պիտի կատարենք Աստծո կամքը, Աստծո ուզածը։ Ժշտարություն, այսինքն չափավորություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Նրանք, ովքեր Քրիստոսինն են, մարմնավորը խաչ հանեցին կրքերով եւ ցանկություններով մեկտեղ։ Ահա մարմնավոր օրինակներ բերեցին, բայց հոգեվոր ուրեմն բաների համար։ Մենք հիմա այս մարմնավորի վրա պետք է չմտածենք, մեր մարմնի մեջ կրքեր կան, ցանկություններ կան։ Եթե մենք հոգեով ենք ուզում քայլենք, հոգեվոր ենք ուզում դառնանք, սրանք պետք է խաչ հանենք։ Այս օրինակները լավ են, բայց այս օրինակները մեզ ընդհանրեն օրինակ են, մեր կյանքը պետք է հոգեվոր լինի։ Քրիստոնեական կյանքը հոգեվոր կյանք է։ Եվ եթե մեր ներսում այս բաները չկա, ուրեմն մենք դեռ խաչ չենք հանել։ Մենք դեռ այդ հողը մեր վրա ուրեմն իշխանություն ունի։ Ոնց որ Իսահակը ջրոր էր փորում, Աբրահամը ջրոր էր փորել, եւ փղշտացիները բերել հողը լցել էին, ջրը փակել էին, չէ՞։ Այսպես Սատանեն կամ թշնամին կամ մենք ինքներս շատ հաճախ այս մեր մարմնական բնությունը, մարմնական այս մեր հողը լցում ենք եւ Աստվածային այս ջուրը, այս կյանքը, որ Աստված պիտի բխի մեր մեջ, փակում ենք մեր հողերով։ Բայց Իսահակը կարծում է, որ քանդեց այդ ջրորները, իր հոր սարկած բոլոր ջրորները քանդեց, մաքրեց հողից, նորից սկսեցին բխել, չէ՞, եւ խմեց ինքը իր անասունները եւ այլն։ Ահա մեր հայրերը ջրեր են փորել, ահա մեր հայրերը մեզ ավետարանն են տվել, եկեղեցին են տվել, եկեղեցու Սուրբ Վարդապետությունն են տվել։ Մենք մեր մարմնական, մեր ադամական հողով ծածկում ենք, կամ Սատանեն գալիս է, ինչ որ ցանկություններ է տալիս, ինչ որ այսպես մարմնական բաներ առաջարկում, եւ մենք մոռանում ենք հոգեորը, ծածկում ենք, հողը լցում ենք վրեն, եւ այդ ջուրը չի օրդում։ Մեր մեջ չի օրդում այդ ջուրը, մեր մեջ կյանք չկա։ Եվ մենք դառնում ենք անշունչ ադամը, հողը։ Բայց այս հողից պիտի մաքրենք, այս մարմնական ամեն բաներից, կրքերից մենք պիտի մեզ մաքրենք, որպեսզի այդ կյանքը, կյանքի ջուրը, որ Աստված է, մեր մեջ սկսի բխել։ Եվ եթե ծառը ջրով չջրես, ինքը պատուգ չի տա։ Իշքան էլ լավ հող լինի, իշքան էլ լավ ծառ լինի, չէ՞, այդ ջուրը պետք է, որպեսի ուրեմն պատուգ տա։ Ահա մենք պետք է այս ջրի աղբյուրները բացենք մեր մեջ։ Եթե հոգով ենք ապրում, եկեք նույնպես եւ հոգով քայլենք։ Եկեք սնոտի փառքի չձգտենք, դատարկ, այսինքն անիմաստ փառքի, միմյանց գրգռելով, միմյանց նախանձելով։ Կոնկրետ այստեղ ասում է, ինչ ես նախանձում ընկերոջդ, եղբորդ քրոջդ, որտեղ դու ձգտում ես այդ փառքին, որը սնոտի է, հա՞։
Դա դատարկ է, այսինքն անիմաստ է։ Սա էլ է շատ կարևոր, քանի որ ժամանակ անցավ, երկու բառով ասենք ու վերջացնենք։ Սա էլ է շատ կարևոր, որ հիմա ինչ որ ես ասեցի, ես համոզված եմ, ոմանք նստած էստեղ մտածեցին ինչ որ մեկի մասին։ Ես ինքս սենց եմ եղել։ Գալիս էի Քարոզի, Քարոզի քարոզում էր, ասում էր՝ «Ախ, Երանի թե ում ասեմ, լավ ասեմ, Երանի թե Կոլի կստեղներ լսել»։ Հա՞, կամ Երանի թե Լիլի թստեղներ լսել ես Քարոզես, ինչ լավ Քարոզ։ Բայց Աստված քեզ է բերել էստեղ, որ դու լսես։ Լիլիթի դարդը մի լացի։ Լիլիթի դարդը Աստված լացել է, իր որդուն է եզոյ, Լիլիթի համար կամ Կոլիկի համար, հա՞։ Առաջերտին դու քո մասին մտածի։ Եվ սրբեից մեկին մոտեցավ մի հատ երիտասարդ եւ ասեց. «Ինչ անեմ, որ փրկվեմ»։ Որ իմ կողքինները փրկվեն, ներողություն, ասես, ինչ անեմ, որ իմ հարազատները, իմ կողքինները փրկվեն։ Ասես, փրկվի դու եւ իրանք կփրկվեն քո կողքինները։ Հիմա նույնը ես էս սուր փորխոսքը փոխանցում ձեզ։ Դու քո հոգին մաքրի, դու քո հոգեոր պատուղը տուր, մարդիկ քո կողքերը կփրկվեն։ Խաղցությունը կուտի քո, այսպես էլի մարմնական օրինակով պատկերացրեք, տանձի ծառը, տանձը կուտի, այդ տանձի խաղցությունը, վիտամինը կգնա իր մեջ, չէ՞։ Հիմա հոգևոր պատկերացրեք, դու այդ հոգևոր քաղցր պտուղը ունես, այդ մարդը կուտի, քո հետ կշփվի, ինքնա կքաղցրանա։ Դե որ քեզնից լեղի է բխում, ո՞նց պետք ինքը փրկվի։ Չէ՞։ Ուրեմն մի մտածես, այս ինչը խի էստեղ չի կամ այն ինչը, դու ես մեղավոր, դրա համար էտեղ չի։ Ինչի՞ մենք չենք ուզում գանք էստեղ, ինչ ենք մի կերպ գալիս, ինչ ենք սպասում, մի ժամը շուտ ասնի փախնենք։ Որտեղ մենք խաղցություն, խաղաղություն, սեր, ուրախություն չենք կարողանում այստեղ գտնել։ Եվ եթե չենք կարողանում, սա շատ վատ է, որտեղ այդ բոլորը ինքը Հիսուս Քրիստոսն է իր անձի մեջ, եւ ինքը այստեղ ներկա է։ Եվ ուզում եմ, որ մենք իրանով ուրախանանք, եւ այս ավարտելով այս խոսքը, ուզում եմ, որ մենք այստեղից ուրախ գնանք, խաղաղ գնանք, սիրով գնանք, որ մեր դեմքերին նայեն ուրախանան մարդիկ, ոչ թե փախնեն։ Որ մենք կարողանանք այս խաղցությունը, այս սերը, այս խաղաղությունը փոխանցենք մարդկանց։ Մեր մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր թաղերում, մեր գործի տեղը, ես շատ գիտեմ, ով որը սուր ենք դնում։ Սա որդ իստի փոխանցենք, եթե չունենք։ Մի բան պտի ունենանք, չէ, որ փոխանցենք։ Մեկեք մեր ես ադամական, մարմնական, ես ամեն ինչը հեռացնենք, որպեսզի հոգին մեր մեջ աշխատի, հոգևոր մարդիկ դառնանք, հոգևով քայլենք և կտեսնենք, թե Աստված ինչ պտուղներ է տալում ես։ Եվ երբ որ ես պտուղները ունենանք, բանչանենք, չհպարտանանք, ուրեմն չկործնենք Աստծո տված այս ամեն ինչը, մի հպարտությունով, մի այսպես փառասիրությունով, այլ միշտ խոնարհ մնանք, միշտ խոնարհ, միշտ հիշելով, որ ուրեմն այս պտուղը Սուրբ Հոգու պտուղն է, այս ամեն ինչը Աստված է տալիս մեզ։ Մեր գործը մի բան ամենակ, որ մեզ, որպեսզի մենք մեր ցանկությունները, մեր մարմնական ամեն տեսակի կրքերը խաչանենք Քրիստոսի հետ, ամեն ինչ մոռանանք, որպեսզի Աստված մեր մեջ գործի։ Իմ սերը, իմ ուրեմն ցանկությունը, իմ այսպես երազանքը սա է, սերիներս, որ մենք այս մեր համայնքով իրոք Աստծո լույսը կարողանանք այսպես ցոլեսնել, իրոք Աստծո խաղաղությունը, այս բոլոր հոգևոր պտուղները, սերը, խաղցությունը, հեզությունը, ժուշկալությունը, ամեն բան այսպես կարողանանք մենք մեր մեջից ցույց տալ։ Եվ այսօր այս տարի տեսնում ենք, որ Աստված բոլորիս հատուկ ողորմությունով այցելել է։ Այս տաք ձմեռը, որ անցյալ տարի մինուս 20 էր, այս օրերին մինուս էսի մինչ էր, հիմա տեսնում ենք պլյուս համարյա 10-ը, 15-ը, սա Աստծո մեծ ողորմությունն է, որ այսօր տվել է, և մենք բոլորս ուրախանում ենք, այսի ժողովրդը ասում են քյասիբի ձմեռ, չէ՞, այո, քյասիբի ձմեռ է, մենք բոլորս, որ քյասիբ ենք, գիտենք սա ինչ աշխարհ է։ Եվ սա, այսպես Աստված նույնիսկ այս հոգսն է մեզնից վերցրել այս տարի հատուկ գործ ունի ինքը մեր հետ։ Հեսա մի ամսից այս ձմեռն էլ կավարտվի։ Աստված ուզում է, որ մենք այս մեր հոգսերից մի քիչ թեթևանանք, մարմնական հոգսերի մասին քիչ մտածենք, ավելի շատ հոգևորի մասին մտածենք։ Եկեք ուրեմն խնդրենք հիմա, հատուկ աղոթք անենք մեր սրտերի մեջ, վերջի աղոթողն էլ թող աղոթի, որպեսզի Աստծո այս ներկայությունը, որ հիմա մեր մեջ է, իրոք մեր մեջ մտնի, այսպես ներծծվի մեր մեջ, մեր հոգի մեջ, եւ այդ մեր հոգին սկսի վերակենդանանալ, սկսի ապրել, սկսի այս հոգու պտուղները կամաց-կամաց այսպես աճեցնել, բազմացնել, որպեսզի մարդիկ կարողանան մեր հետ շփվելով Աստծուն ճաշակեն, Աստծուն տեսնեն, որպեսզի մենք մեր մեջ, այստեղ նստածներս, կանգնածներս, մենք ինքներս զգանք Աստծո ներկայությունը, տեսնենք, որ Աստված իրոք մեր մեջ է,
որ ես զզվելով ստե չեմ նստում, որ ես ուրախ եմ, որ իմ եղբայրը կամ քույրը իմ կողքնա, որ ես չեմ գալիս այստեղ ասեմ, երանի թե ինչ մեկը չգար, կամ թե կամ հակառակը, երանի թե ինչ մեկը գար, այսինքն ես գալիս եմ Աստծո համար, ես գալիս եմ Աստծուն լսելու համար եւ Աստծուն վայելելու համար, եկեք վայելենք Աստծուն, եկեք վայելենք իր սերը, քաղցրությունը եւ այսպես բնականից արդեն մեր մարմինների մեջ, մեր հոգիների մեջ, մեր մտքերի մեջ կփառավորվի ամենասուրբ երաշխիությունը, փառք իր սուրբ անունը, փառք իր մեր Տիրոջը, եւ շնորհակալություն, որ լսեցիք, եւ խնդրում եմ, աղաչում եմ Աստուանից, որպեսզի մեր մեջ այս բաները այսպես կենթանանան, կյանք տան եւ Աստված թող փառավորվի մեր մեջ, ամեն։ Ամեն։